Երեք նամակ Բելայից հեռուստաս սերիալում ասքոն լուրջ կասկածներ ունի նշանի հետ կապված։ Նա գիտի ողջ ճշմարտությունը, թե ինչպես են նշանին ռիպայի մոտից տարել, հետո ինչպես է նշանը արթնացել անկողնում մահացած Ալինայի հետ, հետո ինչպես է նա փախել այդ տանից։ Ասքոն նշանին ասում է, որ շատ տարօրինակ է, որ մեղավորին գտել են, սակայն նշանի անունը ոչ մի տեղ չի շոշափվում։ Եվ ստացվում է ինչ, որ նշանին ինչ-որ մեկը օգնում է, որպեսի չբացահայտվի ճշմարտությունը։ Նշանն էլ հերքում է ամեն բան, ասում է, որ իրեն ոչ ոք էլ չի օգնում։ Սակայն եթե նա գոնե ասքոյին հոստովանի, որ գոշն է իրեն օգնել, միգուցե ասքոն միանգամից հասկանա, որ իրականում գոշը ոչ թե օգնել է նրան, այլ վնասել, որ ամեն բան հենց նա է կազմակերպել։ Սակայն նշանը համառորեն լռում է և հերքում գոշի մասնակցությունը այս պատմությանը։ Այս առումով նա ոչ մի բանով չի տարբերվում իր միամիտ քրոջից։ Նա էլ է բոլորից ամեն բան թաքցնում, միայն թե ուրիշներին լավ լինի, այնինչ չի հասկանում, որ հենց ուրիշներին է վատ այդ ամենը։ Գեներալն էլ մարդ է ուղարկում գոշի հետևից և այդ հոգեկանին բերում են նրա մոտ։ Գեներալը Արթուրի հետ խոսելուց հետո շատ բան հասկացավ, նա շատ խելամիտ և հեռատես մարդ է։ Ճիշտ է, Արթուրը միայն այն գիտի, որ գոշը զանգել է Բելային, իսկ Բելան դա բոլորից թաքցնում է, սակայն նա պատկերացում անգամ չունի, թե ինչ պետք է պայմանավորված լինեին Բելան ու գոշը։ Բայց ի տարբերություն միամիտ Արթուրի, Տիգրանը միանգամից գուշակեց, որ դա կապված է նշանի հետ, և որ գոշը հավանաբար գիտի, որ նշանը կապ ունի Ալինայի սպանության հետ, ու ամենայն հավանականությամբ հիմա հենց դրանով է շանտաժանում Բելային և բաժանում նրան Արթուրից։ Այստեղից ելնելով գեներալը որոշում է գոշի հետ խոսել իր, այսինքն հենց նույն շանտաժի լեզվով։ Նա գոշին հարցնում է, թե ինչպես է լինում, որ ինչ-որ մեկը մտնի գեներալի տուն, զենք պահի նրա որդու վրա և այդքանից հետո մնա անպատիժ։ Այդպիսով Տիգրանը այդ հոգեկան հիվանդին հասկացնում է, ակնարկում է, որ եթե նա որոշի Աբգարի միջոցով տալ նշանի անունը, ապա ինքն էլ կհայտնվի բանտում սպանության փորձի համար։ Հետաքրքիր է, արդյոք այս խոսակցությունից հետո գոշը կվախենա ու հետ կկանգնի իր պլաններից։ Նրան ճանաչելով դժվար թե նա չեղարկի իր ծրագրերը։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ եք կարծում, գոշը կհրաժարվի Բելային ու Արթուրին բաժանելու մտքից։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։